Ինչ վերաբերվում է պարենային անվտանգության խնդիրներին, Հայաստանի Հանրապետությունում այսօր իմ ստացած զեկույցների համաձայն պարենի բավարար պաշարներ կան, որ եւ եթե նույնիսկ ասենք արտանման հետ կապված խնդիրներ առաջանան, ինչը գոնե այս պայդրությամբ չկա, Հայաստանում որևէ պարենային դեֆիցիտ առաջիկա 1 ամսվա ընթացքում չի առաջանա, մյուս ապրանքատեսակների ներկրումները նույնպես իրականացվում են բավարար չափով եւ պարետատունը եւ պարետը համապատասխան որոշումներ կայացնելու լիազորություններ ունի ապրանքատեսակների ներկրումը Հայաստանի Հանրապետություն ապահովելու համար, որոշ ապրանքատեսակների արտահանումը արգելելու կամ սահմանափակելու լիազորություն նույնպես ունի պարետը եւ դա կապվում է հիմնականում առողջապահական նշանակության ապրանքներին եւ աքսեսուարներին, եւ դրանց արտահանումը հնարավոր կլինի միայն պարետի թույլտվությամբ։ Որոշակի ամենախիստ սահմանափակումները կարծում եմ, որ վերաբերվում են տեղեկատվության տարածմանը, խոսքը վերաբերվում է, խնդրում եմ ուշադրություն դարձնել, բացառապես կորոնավիրուսի հետ կապված տեղեկությունների տարածման, մնացած որևէ այլ սահմանափակում, որևէ քննադատություն, որևէ մեղադրանք, որոնք կարող են կապված լինել կառավարության հետ, քաղաքական կյանքին վերաբերող որևէ սահմանափակում նախատեսված չի։ Նախատեսված է միայն կորոնավիրուսի հետ կապված զարգացումների վերաբերյալ տեղեկություններ տարածելուն, եւ այդ տեղեկությունները պետք է համապատասխանեն պաշտոնական տեղեկություններին։ Ես հույս ունեմ, որ այս ընթացքում Հայաստանի բոլոր քաղաքացիները համոզվել են, որ կառավարությունը հնարավորինս րոպե առաջ, նույնիսկ ամենա դետալացված տարբերակով տեղեկությունները ներկայացնում է հանրությանը, եւ դա եղել է առաջին օրերից մեր ռազմավարությունը, Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի չպետք է կասկած ունենա, որ կորոնավիրուսի հետ կապված կա որևէ տեղեկատվություն, որը ինքը պետք է իմանա եւ որը ընդհանրապես կարեւոր է, եւ կառավարությունը հանկարծ որևէ ձևով խուսափի այդ տեղեկատվությունը հայտնելուց։ Իհարկե մի